Abrahamiana herrațav hanrapetakan kusaktsyunits ashkhatankits azatvets naev Arati marspete. Բացի այդ, ՀԿ Արարատի մարզային կառույցի ղեկավար Հովիկ Աբրահամյանի ազգական և պատգամավոր Կարինե Պողոսյանը դուրս եկավ կուսակցությունից։ Նրա փոխարեն կառույցը կղեկավարի նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանը։ Նախկին մարզպետին արդեն փոխարինել է բնապահպանության նախկին նախարար Արամայիս Գրիգորյանը։ Պարզ է, որ կադրային քաղաքականության այս վերադասավորումների մեջ մարզային իշխանության մենեջմենթը չպետք է դուժի։ Քաղաքականությունը քաղաքականություն, մենեջմենթը մենեջմենթ։ Մանուիրիցյանն է ծանոթացել մարզպետի երկրորդ ժամկետի առաջին գերլարված ու արտաժամյա շաբաթին։ Փոփոխությունների ժամանակն է մարզպետարանում գործը եռում է, նոր մարզպետ, նոր պահանջներ, ամեն ինչ ճապում են նորից գծում։ Առաջին մարզպետ Զադույան։ Զադույան Դավիթը։ Առաջինը, երկրորդը, երրորդը, բոլոր մարզպետներն այստեղ են, 6-րդ ու հիմա նաև 8-րդ մարզպետը Արամայիս Գրիգորյանն է։ Ինքը անձնաց Աբրամյանի, Ռուրիկ Կարնիկիչին, իրենից էլ ընդունեց։ Արամայիս Գրիգորյանի համար այս աշխատասենյակը հարազատ է 2013-ին, մեկ տարի ղեկավարեց մարզը, հիմա նորից այստեղ է։ Ինչ որ կար, նույնն է, որովհետև բան չի փոխվել, և նախկին մարզպետն ասեց, որ ոչինչ փոփոխություններ չի արել, ինչ կա այդպես մնացել է։ Կառավարությունը 5 շաբթի հաստատեց նշանակումը։ Ես ժողովրդին ծառայ եմ գնում։ Ու փաթորն արդեն աշխատանքի էր։ Քմահաճ չեք, ի վերջո օրվա մեծ մասը դուք անցկացնում եք այս սենյակում։ Լրիվ ընդունում եմ ձեր ասածը։ Ինձ համար հաճելի է, որ կանաչ տարածք լինի, որտեղ տեսնեք ծառեր ունեմ դրված, մաքրություն լինի և լուսավորություն լինի, որպեսզի աշխատանքային մթնոլորտ նորմալ լինի։ Հեռուստացույցը նույնպես պարտադիր է, բայց էկրանին տեսախցիկներն են, արդեն սպասողներ են կան, մինչև վերև կբարձրանան մարզպետն ինքն է իջնում։ Դռների մոտ, միջանցքում ու ամենուր սպասող ունի նոր մարզպետ, նոր սպասումներ, հին սպասողներ։ Ժողովուրդ, բարի օր ձեզ։ Էս ինչ է եղել առավոտ շուտ եկել եք։ Ոչ, մենք գումարների համար ենք ուզում, որ պամիլյորի հանձնել ենք ու մի կոպեկ չենք ստացել։ Միլիոններով պող ունենք, բայց այդ միլիոններից կեսը չեն կարող ստանալ։ Կուզեմ, որ ձեզանից մեկը բոլոր ձեր պայմանագրերը հավաքի, բերի ինձ մոտ, կոպիա կանեմ ես պայմանագրերը, կհասկանամ ամեն մեկիդ գումարը։ Արամայիս Գրիգորյանի համար աշխատանքային առաջին շաբաթը լարված սկսվեց։ Նախ պատահարներ, Երևան Երասխավան ճանապարհն է, սա էլ Արամայիս Գրիգորյանի ծառայողական ավտոմեքենան, վթարի կենտրոնում։ Վարորդի առաջից 3 մեքենա, ուրեմն հարվածել են իրար, և 4-րդ եղել է այն վարորդը, փոքր բան է եղել, մեծ բան չի եղել դա։ Ուղղակի չգիտես ինչի մամուլը մեծացրեց, դարձրեց ահավոր մի մեծ բան։ Մարզպետը զանգերին չպատասխանեց, հետաքրության ալիքն ավելի մեծացավ։ Վարավության ժամի 9-ին ինձ մոտ խորտակցություն էր, ես էստեղ եմ եղել էլի։ Նախանշաններին չի ավատում չարաճքին, առավել ևս։ Չնայած աշխատանքային առաջին շաբաթը վթարով սկսվեց ու շարունակվեց բուժաշխատողների բունտով։ Ինձ ներկայացրեցին, որ իրականում քարոզությունը իրականացվում, անձնագրեր են հավաքում, անձնագրեր են ֆիքսում։ Պաշտոնավարման առաջին նկատողությունն Արտաշատի պոլիկլինիկայի փոխտնօրենին տվեց։ Հիվանդանոցի տնօրենն արդեն մի քանի օր է մարզպետարանից դուրս չի գալիս փոխտնօրենի հարցով։ Տնօրենի ազատման հրամանը ես պարոն Գրիգորյանին հիմա ներկայացնելու էի։ 30 տարվա աշխատանքային փորձ ունեցող թերապևտին մարզպետը կանչեց ու զգուշացրեց՝ բուժել, ոչ թե քարոզել։ Աղջիկ չգիտեմ, ոչ ամեն արել։ Դուք ուսակցական եք։ Ոչ, ես անուսակցական եմ։ Չեմ հասկանում, որտեղից, ինչու այդպես եղավ, ինձ համար դա մեծ անակնկալ է։ Տնօրենը մարզպետարանից լավ լուրով է հետ գալիս, նկատողությունը զգուշացմամբ կվերջանա, բուժաշխատողների բողոքն էլ տեղ հասավ, գործընկերոջը հրաժեշտ չեն տա։ Սկզբն ամեն ինչ նորմալ է, խնդիրը հարցնեք։ Առաջին աշխատանքային շաբաթն ավարտվում է գերլարված ու արտաժամյա։ Հանգստի սենյակն աթոռից մի քանի քայլ է հեռու, բայց հասնել այստեղ ու հարմարավետ բազմել դեռ չի հաջողվի։ Կյանքում մարդ մի անգամ է ապրում, և մարդը պետք է կարողանա այդ իր ապրած տարիները ճիշտ ապրի։ Նախ պետք է ծանոթանա մարզի 97 համայնքների ու 4 քաղաքների պրոբլեմներին։ Զանգ կառավարությունից, պետք է գնա մայրաքաղաք ու ներկայացնի Արարատի նոր ռազմավարությունը։ Բոլոր մասպետների լուսանկարները նորացնում են, դարմացնում են։ Աշխատասենյակից դուրս գալիս եւս մեկ անգամ կտեսնի, թե ինչ վիճակում է մարզպետների պատը։
Հովհան Միրիցյան, Ալբերտ Գալստյան, Պոստֆակտում։